Հիմա իրախնդրում եմ ասեք, իսկան արդյոք երազներ, որոնք մեզ զգուշացնում են մոտալուտ հիվանդության մասին, եւ մեզ զգուշանալ է պետք տվյալ դեպքում։ Իհարկե, կան այդպիսի երազներ, ի դեպ ասեմ, որ հին Հունաստանում հատուկ տաճարներ են եղել, որտեղի քրմները զբաղվում էին հիվանդներին բուժելով երազների միջոցով։ Այդ տաճարները կոչվում են ասկլեպիոններ, ասկլեպիուս այդ իրենց բժշկության աստծո անունով, ասկլեպիոններում ուրեմն հիվանդները գնում էին եւ քրմերը նրանց հետ հատուկծես էին անում, որպեսի մարդը իր երազում տեսնու, թե ինչպիսի վիճակ է իր հիվանդությունը եւ ինչպես կարելի է դա բուժել։ Եվ հատուկ պահպանվել են այդ ժամանակներից այդ աղյուսե տախտակները, որտեղ գրված են, որ ահա այսինչ մարդը բուժվեց այսինչ հիվանդությունից, երազում աստվածը նրան, այսինչ աստվածը նրան ասեց, որ այսպիսի բանը պետք է անես եւ նա բուժվել է։ Եվ հիմա հիմնական հիվանդության խորհրդանիշը երազում դա հումիստ է։ Եթե հումիս ենք տեսնում երազում, իսկ եթե եփած կամ խորովված, ահա, իսկ եթե արդեն եփված է, խորովված է, արդեն դա նշանակում է, որ հիվանդությունը բուժվեց։ Ահա, հետաքրքիր է։ Հաջորդը, երազում հիվանդություն կարող է նշանակել նաև զորքերի հարձակումը քեզ վրա։ Ասացեք, խնդրեմ, իսկ կան արդյոք երազներ, որոնց նախազգուշացնում են աղետների, վատ եւ ոչ ցանկալի դեպքերի մասին։ Իհարկե, այդպիսի երազներ շատ կան եւ գիտեք, պատմության մեջ ահագին բավականին թվով երազներ են պահպանվել, պատմագիրներն են գրել այդ երազները, որ այս մարդը էս տեսավ եւ այս բանը տեղի ունեցավ, կամ ինչ որ թագավորները, օրինակ պատմության մեջ պահպանվել է Ալեքսանդր Մակեդոնացու ծնողների երազները, իրենց որդու ծնունդից առաջ, այսինքն նրանք արդեն երազներ են տեսել, որ այդպիսի հզոր տղամարդ, այդպիսի հզոր զորահրամանատար պետք է ծնվի։ Հիմա շատ-շատ կան տարբեր երազներ, սեպտեմբերի 21-ի, 20 սեպտեմբերի 11-ի հետ կապված, Բեսլանի ողբերգությունը, Բեսլանի դպրոցի, Սպիտակի երկրաշարժի հետ կապված, մերոնք բավականին շատ են տեսել։ Ուղղակի վերջին թարմ դեպքի մասին խոսենք, այս 20 թվականի պատերազմը մեր սեպտեմբերի 27-ին, որը սկսվեց, գիտեք, ինչքան մարդիկ են ինձ պատմել, թե իրենք նախորդ ինչքան երազներ են տեսել այս դեպքի հետ կապված, պատերազմի հետ կապված, նույնիսկ մի տարի առաջ, մի քանի ամիս առաջ, մի շաբաթ առաջ այս մարդիկ երազներ են տեսել տարբեր սիմվոլներով։ Մարդիկ, ի դեպ, երազներ կան, որ միայն խորհրդանիշներով են մարդիկ տեսնում, կան երազներ, որ բառացի երազներ են, այսինքն իրոք շատ մարդիկ տեսել են, որ թուրքերը հարձակում են Հայաստանի վրա, թուրքերը շրջապատել են ամբողջ Մասիսը, կամ օրինակ մի երազ էր շատ հետաքրքիր, որ մի աղջիկ էր պատմում, ասում էր, տեսա մայր Հայաստանը, ձերքին երեխա էր թրի փոխարեն, եւ նա այդ երեխային իջեցրեցած ու երեխան գնաց, ու ասում է, ես հասկացա, որ դա Արցախը մեզանից գնաց։ Իհարկե, այս հարցերը անընդհատ են եւ անընդհատ կարելի է գտնել, թե խնդրում եմ ասել եւ խնդրել, թե մեկնաբանեք, ինչ է նշանակում այս առարկան, այն առարկան, այս երևույթը, այն երևույթը, այս ամենը բացատրելի եւ հասկանալի է։ Եվ հաշվի առնելով խնդրի ամբողջական բարդությունը եւ բազմերանգությունը, տիկին Այրա, խնդրում եմ բացատրեք, ինչ սկզբունքով է կառուցված ձեր գիրքը։ Ես գիտեմ, որ այս աշխատությունը 20 տարվա ձեր աշխատանքի արդյունքն է, եւ խնդրում եմ ասեք, թե դուք ինչ կառուցվածք եք նախընտրել այս գրքի համար եւ ինչ ձևով եք փորձել մատուցել այս չափազանց բարդ, բազմերանգ եւ բազմապիսի բնագավառը։
Իրոք, այս գիրքը գրվում է 20 տարվա ընթացքում, ես 20 տարի առաջ նույնիսկ չէի էլ մտածի, որ այս գիրքը այսքան կհաստանա, ես մտածում էի իմ ուղղակի ծանոթների ընկերների համար մի քանի սիմվոլներ գրեմ, մի քանի կենդանիներ գրեմ, որը ինչ է նշանակում, որ գույնը ինչ է նշանակում, մի քանի օրինակ էլ բերեմ եւ դրանով ավարտեմ։ Այն ժամանակ այդ գիրքը ընդամենը 20 էջ էր, իսկ հիմա արդեն դարձել է 300 էջ եւ ինչքան շատանում է, ինչքան գնում է, այնքան ավելի էս գրքերի թերթերը շատանում, որովհետեւ ահագին ինֆորմացիա կա եւ տարիների ընթացքում էլ ինձ այնքան երազներ են պատմել իմ ծանոթները, համարի ամենուր ինձ զանգահարում են, այս երազն եմ տեսել, իսկ ինչ է նշանակում, իսկ սա ինչ է նշանակում։ Դրա համար ահագին հարստացել է գիրքը հենց այդ օրինակների շնորհիվ։ Բացի այդ, ստեղ բազմաթիվ երազների օրինակներ կան Հնդկաստանից, որովհետև ես, ինչպես արդեն նշեցիք, ես ապրել եմ Հնդկաստանում որոշ ժամանակ, եւ այնտեղ հնդիկների երազները նույնպես ներառված են, եւ շատ հետաքրքիր է սա էլ տեսնեք գրքում, որ հայերի համար սիմվոլիկան ուրիշ է, հնդիկների համար ուրիշ է։ Իհարկե կան բոլոր ազգերի համար միևնույն ընդհանուր խորհրդանշաններ, բայց ազգությունից, երկրից կախված, հետո մտածողությունից, նաև կրոնից կախված սիմվոլները փոխվում են։ Դա շատ հետաքրքիր է։ Գիրքը ուրեմն կազմված է, առայժմ ունի 4 գլուխ։ Առաջինը ընդհանուր, այսպես ասած, գիտական է, այսինքն երազների նկատմամբ վերաբերմունքը տարբեր մշակույթներում, ինչու պետք է գիտակից լինենք երազում, ինչու պետք է հիշել երազը, ինչպիսի երազների տեսակներ կան։ Երկրորդ գլուխը արդեն հիմնական խորհրդանշանների մասին է, այսինքն գույներ, կենդանական աշխարհ, ուտելիքներ, ըմպելիքներ, հագուստ, տնային իրեր, զարդեր, քարեր, փողի հետ կապված խորհրդանշաններ, որ մարդկանց կհետաքրքրի, դե հետո մարդկային տիպերը, մարդիկ անցյալից, օրինակ մարդիկ անցյալից գալիս ինչ-որ բան խորհում, հետո սիրո խորհրդանշանները, ինտիմ հարաբերությունները, որովհետև շատ մարդիկ ասում են, ինտիմ հարաբերություն եմ տեսնում, ինչ է լինում, դա բոլորին դա չի նշանակում։ Եթե տեսնում եք ինչ-որ մեկի հետ ինտիմ հարաբերություն, դա նշանակում է, որ այդ մարդու ազդեցությունն է ընկնում ձեր վրա կամ նրա ինչ-որ հատկանիշները։ Օրինակ, եթե կինը տեսնում է, որ ծերուկի հետ է ինքը ինտիմ հարաբերության մեջ, դա նշանակում է, որ ինքը սկսում է արդեն ծերանալ, ընդհանրապես դա է։ Հետո հիվանդություն, խորհրդանշան երազներ, մահ, խորհրդանշան երազներ, եւ երրորդ գլուխը արդեն տարբեր սիտուացիաների վերաբերալ են, այսինքն բնական տարերքները երազում ինչ են նշանակում, հեռուստացույց, կինո, բալետ, հեռախոս, ծխել, հղիությունը երազում ինչ է նշանակում։ Եթե հղիության մասին, օրինակ, հնարավոր է, որ տղամարդը տեսնի երազում, որ ինքը հղի է, եւ ինչ է նշանակում դա։ Հղի լինել ընդհանրապես նշանակում է, երբ որ մարդը հղի է ինչ-որ գաղափարով, եւ այդպես կակրաս մի տղամարդ, բիզնեսմեն տղամարդ էր, երազում ասեց, ես տեսել եմ, որ ես հղի էի եւ աղջիկ ունեցա, եւ ասում էր, երազում այնքան դա բնական բան էր, որ ես նույնիսկ չզարմացա, որ ես երեխա եմ ունենում, ասեցի ծննդաբերելը, ծննդաբերեց, երեխա ունե, աղջիկ ունեցավ, եւ բոլորը շուրջը, իր կոլեգաները բոլորը նրան շնորհավորում էին, որ ահան ինչ լավ է եւ այլն, ինչ էր դա։ Փաստորեն նա բավական խոշոր կամպանիայի տնորեններ, եւ այսինքն այդ իրենց ընկերությունը մի մեծ պրոյեկտ էր շահել, եւ իրենք ավարտեցին այդ պրոյեկտը։ Ես իմ սաների խնդրանքն եմ ուզում կատարել եւ ձեզ մեկ հարց ուղղել։ Նրանցից շատերը պայծառափայլ երազներ են տեսնում, այսինքն երազներ, որոնք բացարձակապես իրականանում են նույն ձևով, ինչ որ երազումը։ Խնդրում եմ ասեք, ինչի մասին է դա խոսքը։ Միգուցե դուք ասեցիք, ես ուշադիր չեղա հարցազրույցին հասնում։ Ընդհանրապես կան այսպես, որ մարդը բառացի տեսնում է այն երազը, բայց կան, որ նա տեսնում է այդ երազը խորհրդանիշներով, այսինքն արդեն ինքը պետք է գաղափար ունենա խորհրդանիշներից եւ հասկանա, որ ահա ցիտիկը տեսավ, ցիտիկը եկավ իր տուն, ինչ է դա նշանակում։ Բայց օրինակ բառացի տեսնում ենք, երկրաշարժ տեղի ունեցավ, այդ երկրաշարժը տեղի ունեցավ, այսինքն սա նշանակում է, որ այդ տվյալ անձնավորությունը, որ հենց բառացի է տեսնում, այսինքն այդ մարդը շատ զգայուն է
եւ իր ուղեղային ընդունակության շնորհիվ նա միանգամից միանում է, այսպես ասենք, բազաների տվյալների բազային տեսերական տեղեկատվական դաշտին եւ միանգամից նույն ձեւով ինֆորմացիան ինքը տեսնում է, այսինքն ինչ պետք է տեղի ունենա, նույն ձեւով ինքը տեսնում է, առանց ոչ մի սիմվոլիզմի, ոչ մի բան։ Եվ շատ այդպիսի երազներ տեսել են հենց այս պատերազմի ժամանակ։ Ես հիշում եմ, որ դուք ինձ ասեցիք, որ գիրքը հրապարակելու հետ կապված կան հարցեր, խնդիրներ, եւ դուք հովանավոր եք քննում։ Քանի դեռ մենք ունենք այդ հնարավորությունը, խնդրում եմ մեր հերոսադիտողին եկեք դիմենք, եթե կլինեն մարդիկ, ովքեր կուզենան օգնել Նաիրային հրապարակել այս հետաքրքիր աշխատությունը, մենք շատ շնորհակալ կլինենք եւ ուրախ, եթե դուք մեզ այդ հարցում աջակցեք։ Եթե դուք ինչ-որ բան ուզում եք ավելացնել, ճիշտ ասած, գիրքը արդեն պատրաստ էր մինչև պատերազմը, 20 թվականի պատերազմը, եւ արդեն կային որոշ հովանավորներ, որոնք պատրաստ էին հովանավորել, արդեն մենք հրատարակչության հետ խոսել ենք, բայց քան որ պատերազմը սկսվեց, այդ մարդիկ արդեն հովանավորեցին, որոշ գումարներ հատկացրեցին պատերազմին, հետեւաբար այդ հարցը փակվեց։ Հիմա ես խնդրում եմ, ովքեր հետաքրքրվում են այս երազներով, պարտադիր չի մի հոգի մաս տարբեր մարդկանցից ես կարող եմ խնդրել, որ միանակ եւ այս գիրքը մենք հրատարակենք, որովհետեւ այն բավականին հետաքրքիր գիրք է, դա կարող է լինել ձեր սեղանի գիրքը եւ երաստեսնելու դուք ուղղակի կարող եք այն բացանել եւ նայել։ Բացի այդ, ես ուզում եմ ասել, որ սա տարբերվում է մյուս երազահաններից հետեւյալ կերպ, ինչով է տարբերվում։ Մյուս երազահանները, երբ որ ես նայում եմ, այնտեղ գրված է այ բնական կարգով, օրինակ խնձոր, տանց, ձի, շուն, չգիտեմ, ինքնաթիռ եւ այլն, տուն, սեղան, եւ գրվում է պատասխանը։ Բայց ես այստեղ բացատրում եմ, որ միայն այդ երազահանը քիչ է, որովհետեւ պետք է իմանանք իսկ այդ խնձորը ինչ գույնի էր, կծած էր, հում էր, փտած էր, թե շատ լավն էր, այդ ամեն ինչը նշանակություն ունի երազը մեկնաբանելու։ Նաիրա, համոզված եմ, որ մեր հետևորդները կուզենան ևս մեկ անգամ ձեզ հետ հանդիպել, եւ եթե այդպիսի հնարավորություն ընձեռնվի, կասեք, խնդրում եմ, ինչի մասին կլինի մեր հաջորդ տեսանյութը։ Մեծ հաճույքով ես մյուս անգամ կպատմեմ պատմական հայտնի մարդկանց երազների մասին, այսինքն որ իրենք են տեսել, օրինակ իրենց երկրի ճակատագրի մասին, իրենց ճակատագրի մասին, ինչպես նաեւ այդ մարդկանց մասին ուրիշների տեսած երազները, օրինակ Ալեքսանդր Մակեդոնացու ծնվելուց առաջ իր ծնողները ինչ էին տեսել, ինչպիսի մարդ կծան։ Բացի այդ, կխոսենք հայտնագործություն երազների մասին, այսինքն այն երազները, որ մարդիկ տեսել են եւ հավատացություն են կատարել։ Դա ամենահայտին բոլորը գիտեն Մենդելեևի երազը, չէ՞, քիմիական տարերի պարբերականապեսակի մասին, եւ իհարկե նաեւ կարող ենք անդրադառնալ ձեր հարցերին, մեկնաբանություններում կարող եք հարցեր գրել, եւ ես ձեզ սիրով կպատասխանեմ, կմեկնաբանեմ։ Նայրա, ես կարող եմ տեսանյութի վերջում գնել ձեր email-ը, եւ եթե մարդիկ կլինեն, որոնք ուզենան ձեզ աջակցել, կարող են նամակ գրել եւ կապնվել ձեզ հետ։ Եղավ, շատ շնորհակալ։ Ես շատ շնորհակալ եմ շատ հետաքրքիր հարցազրույցի համար։ Կհանդիպենք։